Ղազարյանը ներկայացրեց, իհարկե բրավո պարոն Ղազարյան, չգիտեմ հետևել եք թե չէ, մի քանի օր առաջ հրապարակում էլ քարտեզի արժևել պարոն Ղազարյանը, մանրակրկիտ, էլ չգիտես ոնց բացատրել, որ փաստորեն այնպես է ստացվում, հիմա որ հետևում ենք, դե գիտեք, այլանդակ բառամթերք է մտցրել այս այլանդակությունը, վերիրականություն, մի քանի գործարարի ախորժելի լափամանի համար. Դուք հասկանում եք բարոյականության ինչ բաների մեջ, անբարոյականության ինչ բաների մեջ եք, բարոյականության խախտված այս նորմերի մեջ եք, էլի որ ոնց որ հարևանի տունը վառել են, հարևանի տերեխեք անոթևան, 50,000 մարդ հենց հիմա չէ անոթևան, այնտեղ չգիտեմ տասնը քանի գյուղ սենց կրակի տակա, ամեն ինչ կորցրել են այս մարդիկ, էլ չեմ ասում ընտանիքի անդամների բան կորցրած, որ դուք հասկանում եք այս իմիջով, դա խոսում են, չէ, այդ գործարարները. Այ որ են միսների տներն ու տներն ու հողերը տանք, այ ոչ խառնեն, իրենք քանի որ բանը մեծամիտ անբարոյականները նաև այդպես են վերաբերվում, իրենց թվումա թե իրենց միջավայրի մարդկանց բան են, էլ իրենց իբրև թե հարգանքով է վերա, էլ մնացածն է որ տանք, ես կտորի լափամանը կմեծանա, հասկանում եք, էսա իրենց ամբողջ կռիվն էսա տանք, չկա աշխարհի տակին, չկա մի իշխանություն, մի գործարար, մի չգիտեմ, որ ասի հայրենիքի մի այդ տակ անկնել, գնացեք հրյաներից մի բան սովորեք, ասեն էս էլ տանք, էս մնաց, դու հասկանում ես, լափամանը իրենց բառով եմ ասում, կշատանա, ու կուտենք, հա, ու հետո չգիտեմ եսին որ ջանդամից անբարոյականներ կբերեն կլցնենք, հա, սպիտակամ աշկի մաս, սև ամաշ, էս մեր բարդելներու, ու ձեզ չաղ ու բախտավոր կապրենք, ուրիշ բան չկա, ուրիշ բան, ուրիշ ձգտում, ուրիշը չունեն իրանք։ Երեկ ես ստատուս էի գրել, պատմել էի, որ ռեստորանը, որ վառում էինք, այդ այսօր արդեն ԿՊ դեպուտատ դարձած նախկին ներկա գործարարներից մեկը գալիս է իր այս չքախմբով, իհարկե մի լավ նխշում հայհոյումա Նիկոլի Եղաշ Չեղածը, դե այն ժամանակ հլը չգիտեր, որ իկը Նիկոլի դեպուտատա դառնալու երևի, կամ հետո կասեմ, ու տեսնում ա, որ ռեստորան ենք պատրաստվում վառել բան, ասում ա, արշակ ես ինչի ես վառում, մարդ ուտելու տեղը կվառի, ասում եմ, բա ինչ անեմ, թողիմ թուրքին, ասում ա, թե կուզ մնա թուրքին ախպեր, ուտելու տեղը չեմ վառի, այդ անասունը ես հասկացա, այդ անասուննա, որ ասելա դուք սխալ եք դաշտիրակել, 200 տարի սխալ եք դաշտիրակել, դուրքը մեր բարեկամը, հաստատ է տարասում, ուտելու տեղը իրանց համար, դա սրբություն է, հասկանում ես, հայրենիքը չէ, քյաբաբը ուտելու տեղը եւ այլն, ինքը ասում է ուտելու տեղը կվառեն, թե կուզ մնա թուրքին, այսինքն ոնց որ ասի եկեղեցին կվառեն, թե կուզ մնա վաղալու, ուտելու տեղն է իրանց սրբությունը եւ այդ քո ասած լափն է իրանց սրբությունը, իրանք ամեն առավոտ այդ լափին են, իրանց քյավաբ է ցույց տալի, ոտերները թուլանում է, դրա համար էլ իրանք որ ասում են չէ պիցայակերներ, ես են ասում են, որտեղ իրանք ամեն ինչ իրանցը ֆռում է այդ ուտելիքի շուրջը, չեք զգացել որ տենց է, ինչը որ խոսում են, բա լավա որ իրանք սաղորը նստած էսի լափում են, բա լավա որ այս սոված ինքը միլիարդատեր է, մեկը ինքը նույն սովածն է մնացել, հասկանում ես, որտեղ իր ուղեղը չի կշտանում, իրանը ստամոքսով չի, իր ստամոքսը հյութա ուղեղի տեղը, եւ միչեւ այդ լափածը գնում է հասնում է վերև, ինքը անթաց սոված է մնում, իրանք սրբությունը իրանց հետ է, Անժելա ջան, զարմանալու բան չկա, փորը կուշտ լինի, այդ է իր, ինչ հայրենի, իր համար ինչ տարբերություն, իր համար ո՞նք որոշ ծնողներին գալիս են, աննա տվա ոչինչ չի զգում լսելուց, այդ ես ու դու ենք վատանում, գիշերը չենք գնում, ինքը ոչինչ չի զգում տենց բաներ լսելուց, հələ ինքը չի լսում տենց բաները, իրան պետք է ինքը լսի, ինքը այդ մոմենտին ինքը հանձնարարում ասում է գնացեք անպատվեք դիտամարի, ինքը այդ մոմենտին միտեղ նստած բթվում է, բթվում է, երկու ձեռով չես տեսել, առաջ երկու թշով են ուտում դրանք, չես տեսել, ասենք նորմալ մարդը ուտում է մի կողմով, իրանց որ նայում ես ուշադրություն դարձու, դիր առաջի դեմքին, երկրորդ դեմքին են խորոված, երկու թշով են ուտում, ես ասում եմ իրանց սրբությունը այդ լափն է, ստամոքսը կուշտ է, ինչ հայրենիք, ինչ տարբերություն ստամոքսը որտեղ է կուշտ, այսօր Հայաստանը կոչվում վանե տոկոսի Ադրբեջան, կարևորը ուտելիքը լինի, կարևոր իր ուտելիքը, իր լափը լինի, իր ստամոքսը լիքը լինի, մեկ էլ մեկ իր ընտանիքին, իր աղջկան, իր բանին տանի, մի լավ բավարարի, այդ է իրան հետարքում, ուրիշ ոչի բան չի հետարքում, կարևորը հարուստ լինի, հասկանում եք, առաջին հարուստը իրան ասել, դե չէ,
Te guzi la întâlni cine august astăzi lui evaluează harsne masumiri aia de care care vor harsul nici care vor cine ce azi zicem. Ce? Iar să amartem zbanere. Nici care vor hai a hai ci care vor harus tel de apel. Alik berevna hai ni alik berevna ira bană hei te. O vei ete ete ni rang așvi arnu. Ima de amar e șarjume. Yes, nor xosume ig lusume paru azarnet. Vor aset gândmem că angumem lic mart când scoc. Eti șat ciș pan aset. Este lecet masen am greș. Șarjum gide când ciș te vezi. Huiste vezi. Vor te vies. Es mihat caracusi te gnder mi nați as când mezi. Es kes tram marș nu ra când. Amar ish cane uzumem hera paracoi în xosam kes chem caram mergem. Es deroșe duie pe este gnder. Vor hima amente es deroșe de numen. Es bană paheți. Ce n-ar es jorta cam bastion nai. Este nestumen. Te oste gis gnder mezi. Bolori niște. Hai de Hai Gerasim. Hai, trec vor să rezi că nu mi-i tacune în demestanul în degeli. Uratirov tan minci, ana parin tapun cât smenez ghiurum ca men ghiurum sa amanaca. Menche că nu mi-i spitac și în ghiur care te repet ghiur și în ghiur sa alchelul până la acțiune verana. Arancun, adrebegeana ca în ghiurul ca în. Îndeh ce în bărnum hazum și ușii bird. Hai, el bărnove. Hai, mai ore el bărnum. Trec în degeli, ghiti ovet ghiurgi și ova ierevanițe ca. Bărnume în hazum, miște leta ere. Մենք միշտ դավաճանների պատճառով ենք ինչ որ թուրքազմի ձենքով ասա գնա փողի սատկած ոսկու սատկած ժողով մեր պարտությունները բոլորը եղել են դավաճանության պատճառով երբեք ասենք Ալիևը իր գլուխով ակտ տարի այդ թշնամուն զատո այդ թշնամուն հնձորեսցին է դու բայց գիտեք չէ բայց գիտեք չէ շահը ինչ ա արել այդ տվողները այո Հենեն անձս է, դեթե դուք սենց եք, նույն էր իրանց էք, այո, ասել է, եթե դուք քո հարազատին ես, քո հերոսին գլխատել ես, դու քո թշնամուն ինչ կանես, կամ ուրիշին, հա, օտարին ինչ կանես, ու գլխատել ա բոլորին, այդպես է լինելու ես դավաճանների հետ, այդպես է լինելու ես դավաճանների հետ, Անժելա ջան, լինելույա, բոլորին, այն ամենահասարակ, Են ուրեմն Թուրքի ծնունդից որ ասում է Ադրբեջանինն է եղել կապ չունի ինքը որ այսօր իշխանությունում չի որևէ գյուղում բթվում ու ինքը ոչխարի նման արածում ու ապրում է եւ իրան իրավունք ա վերապահում որ ասի որ էս իշ գյուղը բա Ադրբեջանինն է եղել բա ինչ է եղել ծնունդ կարսումն է եղել Բա դրանք մեծացել են այսօր բերետներ են դրել մեծ ծեցում են հաճույքով։ Չէ, չտվա որ այս մյուսներն են իրանց պապերն են թուրք չեն եղել, ստերնդի բա այդ իրանց պապերն են, չէ՞։ Հիմա ասա պապերն ասել են ձեր ձեռքը բան կընկնի, վիզը կտրեք այս հայերի, դրեք ինչ արեք։ Ձեզ թվա որ ինչ որ թանկ կոստյումներ են հագել, իբրև հայերեն են փոխում, հայերեն ազգանում, հայ են, հա իրեն։ Երեք ինչ որ ֆիլմի մասին են պատմում, հայկական ֆիլմ։ Մի ժամանակ մի հատ ֆիլմ հանեցին այն Ադամյաններ խաղում, որ հայ ու թուրքը վիրավորվում են, այս 18 թվից առաջ են այդ ամեն ինչը անում, այդ բաներն են, էլի ակտիվիստները են այն ժամանակ կոչվում, հայը թուրքը վիրավորվում են երկուսով նույն պայթունից, հա, այս հայը անդադ ուզում է մեծ մարդ է, թուրքն է ջահել տղայա, այս հայը անդադ ուզում է այս թուրքին հասնի սպանի, բայց դե վիրավորա չի կարում, հետո գիշերը ցուրտ անում, այս թուրքը գալիս է, Աշոտ Ադամյանն է խաղում այդ հայի դերը, այս թուրքը գալիս է, իր վրայի բանը հանում է գիտելը գցում է հայի վրա ֆիլմերը դա բա տենց են ուղեղները կերես էս հարթ ուղեղների ուղեղը տենց ֆիլմերը գցում է
Haie ողջ ա մնում, այդ թուրքը սառում մեռնում ա, այդի հայ ռեժիսորներ են, նկարում, հիմա էլ երեկ ինձ ֆիլմի մասին պատմեցին, չեմ տեսել, պետք ա նայեմ տեսնեմ, ասում ա, որ հայը գնում ա իր սպանված երեխու վրեժը առնի, ու թուրք երեխուն վերցնում, բերում պահում ա, իր տղու տեղը, ասիկան, խեկի, ինչպիսի բան էլի, հասկանում ես, նոր ֆիլմը Ամերիկայի հիմա ֆռում ա այդ հայկական ֆիլմը, բոլորը գնում են հուզված դուրս են գալի, որ գնաս թուրք երեխուն, այտենց եք բերել, այտենց եք բերել թուրք դերին, որ այսօր մտածեմ ես, որ զոդում են իրար, սեռաշեղվածներին, տարբեր տեսակի, մի հատ ուռոդա չէ ծնվում, Անժելա ջան, որպես ոլորտում, որպես ոլորտի ծանոթ, ասեմ ոնց ա դարվում. Քանի որ ոչ մեկ փող չի տրամադրում ֆիլմ նկարելու։ Հա, գնում են թուրք։ Այս թուրքից գներ եք, թուրքից սերվածները, ասենք, թուրքը ոչի բերում, բանը Մահմեդարևը չի բերում փող տալի։ Տալիս է, ասենք, Վերոնիկա Կարավլովային, հա? Այդ Կարավլովան այդ փողը բերում, ասում է, Արմեն, խոչ սնիմաց կինո։ Ну давай, ու սցենարը հուպ են տալի։ Ու այս դեբիլներն է, էլ այս ռեժիսոր կոչված դեբիլներն է։ Բռնում են այդ ֆիլմերը, նկարում են, որը հակը հայկական քարոշչությունը։ Իդեպ իմ լավ բարեկամն է, ես շատ ողջունում եմ ինչ-որ Ոսկե Ծիրանի ժամանակ, բայց այդպիսի ֆիլմեր լավ սպրտվում էր Ոսկե Ծիրան փառատոնի ժամանակ։ Հա, ի՞նչ արում, ի՞նչ արում։ Գալիս էին ու այդպես թուրքական, բարեկամական, բարեկամության, չգիտեմ ինչ-ինչի, կարծում եմ դա պատահական է, եթե իսկ հակառակը չեր ընդունում, իսկ հակառակը չեր ընդունում։ Իմ ֆիլմերը հակառակն են, դա չեր ընդունում Ոսկե Ծիրանը։ Բա որովհետև հա կինը ֆիլմը բանը ինչա շունչը ֆիլմը տեսել եք որևէտեղ ցույց տան որովհետև հակառակի մասին է խոսում Չէ չի կարելի Չի կարելի բայց իհարկե չի կարելի Մենք բարեկամաբար մորթվենք Թուրքի սցենարով չի գրած Նենց որ Անժելա ջան Ալիևը երեք էլ ասեցի Ես ասեցի կիսա թողեցի Այսօր ես այդ հրապարակ որ գնում եմ հա ցավոք սրտի առողջությունս թույլ չի տալիս որ անթադ ընդեղ լինեմ ու 24 ժամ իսկ պետք է որ 24 ժամ ընդեղ լինել Ես այդպես եմ կարծում, որ այ մի հատ նոր նայեցի Թուրքի լամուկ եկել էր գոռում էր ուր են չեմ մանում ովա, չեմ էլ ճանաչում։ Գիշերը ես ինձ որ ժամին եկել են ոստիկաններ ու շրջապատված նկարում են ուր են, քնած են վրաններում կամ տուն են գնացել, որ առավոտը գան ուր են։ Մտոմնես նոր ես նոր նայեմ այնտեղ նստած, չեմ էլ իմանում ովա ինչա։ Ինչ որ ա, ով որ ա Թուրքի լամուկ ա իմ համար։ Տեսեք, ես որ գնում եմ այնտեղ, ինձ ինչ հույս վերադարձես, երբ որ գալիս ենք ստեղ, ես մի տարուց ավելա։ Թվում է, թե ստեղից դուրս ես գալիս ու չկա այդ մտածողը։ Հիմա որ գնում ես հրապարակ ու տեսնում ես, հա, ու որ տեսնում ես այդ ամբողջ ժողովուրդը, որոնց 80%-ը ես ասում եմ դա, ուրեմն ես պատասխան եմ տալի իմ խոսքի համար, որոնց 80%-ը այնտեղ ոչ մեկի համար չեն եկել։ Հայրենիքի համար է, իրենց համար է։ Ոչ պարոն Վանեցյանի, ոչ պարոն Սաղաթելյանի, ոչ դաշնակցության, ոչ հնչակների, ոչ չգիտեմ այնտեղ ՀՀԿ-ի, ոչ ԲՀԿ-ի, ոչ մեկի համար չեն եկել։ Ես տեսնում եմ այն քաղաքացիներին, որոնք մեր նման գնում են մտածելով, որ հայրենիքը վտանգված է, այսօր մի հարց կա օրակարգում։ Հայրենիքը հանձնող դավաճանին կանգնացնել։ Վռնդել, ինչ կանգնացնել։ Կանգնացնելը այդ ձևով անել, ուրիշ ձևով չի լինելու։ Ես իհարկե շատ բաների հետ այնտեղ համաձայն չեմ, շատ բաների հետ, բայց տեսեք, մի ժամ խոսել, որ սա սխալ է, բայց դրա շատ։ Անժելա ջան, երեկ այնտեղ ելույթ ունեցավ մեր Մերուժան Միքայելյանը, մեր ազգային գվարդիայից, որը որ իր ամբողջ որ նայեք իր պատմությանը, անթադ ինքը քննադատում է եւ ՀՀԿ-ն, եւ մյուսին, եւ մյուսին։ Բայց երեկ ելույթ ունեցավ, իր ելույթով հենց այդ էր ասում, ասում էր, որ ես որ ստեղ հիմա խոսում եմ, դա նշանակում է այն մասին, որ ստեղ ինչ-որ մեկի բանի տակ չի, ինչա, որ ինձ իմանալով, որ ես էս մարդկանց դեմ անդադ խոսում եմ եւ իրենց քաղաքականության այդ համաձայն չեմ, հիմա բարձրացել եմ այս հարթակ, խոսում եմ, ինչ ենք անում մենք, Անժելա ջան, մենք էլ գրում ենք, մենք ունենք հայտարարություն, մենք ունենք ծրագիր, տանում ենք, տալիս ենք այդ շարժման, ով որ այսօր այդ շարժումը սկսել է, Եվ ի զարմանս ինձ ընդունվում է եւ որոշ բաներ, հետո ես լսում եմ դա հարտակից։ Հիմա անպայման չի, չէ՞ որ ընդ ասեն, որ այս միտքը մեզ տվել է, ես ինչ։ Ես էլ երեք առաջարկեմ արել, հաջորդ օրը ընդունվելա դա։ Դե տեսնում եք, դե տեսնում եք, ես այդ մասին եմ խոսում։ Տեսնելով ասել եմ, ճիշտ է դնել։ Ոչ մեկի պետ չի, որ իմանա, որ այս առաջարկը։ Ոչ մեկի պետ չի, որ իմանա այդ առաջարկը անողնով է։ Հետագայում, երբ որ գա ընտրություններ եւ այլն եւ այլն, դու որպես հեղինակ այդ առաջարկի, որպես քո ծրագիր քաղաքական պայքարի ներկայացրու,
Բայց հիմա պետք է օգնել այդ շարժման։ Որտե՞ղ մի նպատակա վերնել։ Իսկ են, այո, իսկ են, իսկ են լատենտ նիկոլականները, որոնք որ այսօր իբր թե համ Նիկոլին, համ այս շարժմանը եւ այլն, դրանք լատենտ նիկոլական են։ Այսօր ցանկացած շարժման դեմ ուրեմն քննադատել ուրիշ բան է։ Ես էլ եմ, չէ՞ քննադատում։ Ասում եմ, ես ինչ օրինակ Ջանգիրյանի գնալ, ասել պարոն Ջանգիրյան, ասես ինձ ես դա չեմ ընդունում։ Որտեղ ինքը այնտեղ համադրականում դեր չեմ հաստատեցին, որ ինքը այնտեղ, այսինքն այդ մարդը ապօրինի, այսինքն հանցանք է, չէ՞ գործում։ Այո, հանցագործի։ Գնալ հանցագործի։ Ռեմի հանցագործի։ Չէ, կամ ինքդ քեզ։ Դատի մյուս հանցագործի կամ ինքդ քեզ, հա։ Ինքնա չէ այդ բաները գրում դատավորներին sense sense եւ այլն եւ այլն։ Օրինակ ես իրան չէի գնա դիմեի։ Չնայած գնացի կանգնեցի ծնողների կողքին, որովհետեւ չկանգնել ծնողների կողքին, դեռ հենց ամբողջովին չէ էլ ապակիվել։ Որ ասեցին վաղը մեզ պետք է, որ ընդ ո՞ս կարաս չգնաս։ Այդ մարդը իր այսինքն այն ինչի համար ինքը ծնվել ապրել է, արդեն կորցրել է իր սերունդը։ Մարդը ապրում է իր սերունդի համար հիմնականում։ Ընդհանրապես կենթանական աշխարհում այդպես է։ Կենթանիներն էլ իրենց ուրեմն սերունդների համար ամեն ինչ անում։ Հիմա ինքը իր այդ սերունդի այդ արու զավակը կորցրած մարդը, եթե ասում է, որ այսօր կանգնեցի, ոչ կարաս չգնաս, չկանգնես կողքը։ Այդ որ ապուշ-ապուշ դուրս են տալիս, այդ չեմ գնա կանգնեմ սրա, չեմ գնա։ Բայց դուք ճիշտ ասեցիք։ Բայց ծնողների կողքը ինչի՞ բոլորը այդ լատենտ նիկոլականները հետ։ Դո լավ են դիկոլականները։ Ինչու՞ չէ լատենտ։ Թափնված, թափնված։ Ինչի՞ չեք եկել, չեք կանգնել։ Այդտեղ էլ հո բանը չի հրավիրել, ինչա։ Պարոն Վանեցյանը կամ պարոն Սաղաթելյանը կամ պարոն Գևորգյանը, Գերիկոյանը չի իրեն, ինչ անուն ազգան ուզում եք տվեք։ Եվ դրա համար այսօր ինչի ես այս շարժումը ընդունեցի եւ այս շարժման մասը, չէ, ասեմ։ Նախ, որ ասում են դու կարաս անես դրանից լավ։ Հա, ճիշտ է։ Եթե ես կարողանամ դրանից լավ անել, կգնամ վաղը կանեմ։ Կգա էլի չեք գա։ Հիմա էլ կասեք, «Ահ, մազերը կարճա»։ Չգիտեմ, մատանին սևա կամ խոսալուց աչ աչքը թարթում է, մի բան կգտնեն էլի, չանելու համար միշտ պատճառ կա։ Այդ վախկոտներին եմ ես, այդ վախկոտները այնքան շատ են հասարակության մեջ, որ իրենք այն որ ասում է safe side անգլերեն էլի, ապահով կողմը, իրանք միշտ այդ ապահով կողմը իրանք այդ դիվանն է, այդ դիվանի վրա նստած, փառք ասու այսօր ունեն այդ բանը իրանց դեմը կամ հեռախոսները, նստեն գրեն։ Եվ դրաման նորից ես կոչ եմ անում։ Հայր ջան, բոլորեն գիտակից հայերին եմ կոչանում։ Այսօր, որ ասում եք, «Ահա, այսենց հարեցին, ահա, նրանց», ես էլ եմ նեղվում։ Ես էլ եմ նեղվում, որ դեռ ուրեմն դավաճանները նստած են այդ աթոռին, նեղվում եմ։ Ինչ որտեղ ջղայնանում եմ, իմ մեջ մեկ-մեկ գորգորում եմ, «Տո լավ էլ եկեք սենց անենք կամ լավ էլ եկեք նենց անենք»։ Բայց երբ որ ես հասկանում եմ, որ ես տես այսօր Անժելան մեկին ասես, չէ՞, որ ասում են, գնացեք դրան խփեք։ Երբ որ ես ինքս ինչ-որ բան չեմ անելու կամ չեմ կարողանալու անել, դիմացինից պահանջել, որ քիչես գնում անում արա, ես չեմ անի։ Ես չեմ ասի, ինչի Իշխան Զաղաթելյան չես գնում այս ինչ բանը անում, եթե ես ինքս չեմ կարողանալու դա անել։ Կանե, ես էլ իմ մասնակցությունը կունենամ։ Բայց եթե ես իրենից լավ չեմ կարողանալու այսօր կազմակերպել, տասնյակ հազարավոր, քանի հազար մարդ է գնում մասնակցում, չէ՞, այդ երթին։ Այո, եւ չի պակասում, գնալով շատանում է, ուրեմն ստացվում է։ Ուրեմն ստացվում է։ Ուրեմն իրոք գնալու է հաստի տրամաբանական ավարտին։ Հուս իրանք էլ են հասկանում, որ եթե այս գիտակից զանգվածը ընտրանին ազգի է, ասում է, եթե ես գիտակից զանգվածը ատում է այս դավաճաններին, եթե իրենք հերթական անգամ չհասցնեն տրամաբանական ավարտին, երկու այդքան ատելու են իրաց, այսինքն իրաց ճակատին երկրորդ ճանապարհ չի լինելու, բացատրություն չեն կարողանալու տան, ինչպես ընտրությունների ժամանակ տվեցին, որ չեն սպասում, չի անցնել ոչ մի բացատրություն։ Եթե իրանք ձախող են, իրենք դատապարտված են կրկնակի անգամ ավելի մեղավոր լինելու ամեն ինչի մեջ։ Սրանք դավաճան են, իրենք դավաճանների դավաճանն են դառնում։ Եվ դրա համար ես կարծում եմ, որ այո, հասցնելու են դրամաբանական ավարտին։
Իզդից կախված ամեն ինչ անելու են, որպեսի հասնի տրամաբանական ավարտը։ Իսկ տրամաբանական ավարտը էս է, որ այս դավաճանները պետք է հեռացված լինեին 3։ 3 ասելով ես նկատի ունեմ 18 թվին չպիտի թողեին կար։ Ամենատրամաբանական ասած իրանց երազներում չլիներ, որ իրանք երբեմն պետք է իշխանություն ունենան։ Դե եթե ասում, միջև 18 թվական պետք է երբեք չգային, բայց քանի որ այսքան ուշացրել ենք, որի պատճառով մենք կորցել ենք հայրենիք, իսկ հայրենիքը հասկանում են մարդիկ, ովքեր որ ապրում են, ում համար որ դա առաջնային է, ում համար դա սրբություն է, ասենք գրում ես, մի անգամ գրել էի ես դադիվանքի բանը, կորուստը ավելի շատ եմ սկացել, քան մորոս կորուստը, հա, անասուն անուղեղները գրում են, այսի շմարթա իր մորը, իրանք չեն հասկանում, որ կա սրբություններ, հա, ճիշտ է, մարդ չի կարա իր մոր հարազատ մոր են իմ մոր նման մոր կորուստը չսկան, բայց երբ որ դու դա գիտես, որ բնական ընթաց կա, որ բոլորս էլ մի օր, հա, մի բան, իսկ ուրիշ բան է, մի ամբողջ ազգի սրբություն հանձնելը, եւ հանձնելը թշնամուն, այդ նույնն է, որ ես իմ մորը հանձնեի ադրբեջանցիներին, որ սպանեն, հասկանում եք։ Իրանք էլ դա չեն հասկանում, իրանց ուղեղի ծալքերը, որ չկա գոյություն չունի, այնտեղ չի մտնում տենց բաները, հասկանում եք։ Ճիշտ է, տեսեք, այս շարժումը նաև կոչ անում, որ պետք է մենք ասենք, չկա էսի, չկա էնի, ժեղ չկա էս կո մեն կոմ, հասկանում եմ ինչի։ Ես այդ տեսակը չեմ կարող ներեմ։ Ես չեմ կարող ներեմ մեկին, որը որ, հա, ես այդ տեսակը չեմ, հա, միգուցե իրանք կարողանում են, ես չեմ կարողանում ներեմ։ Իմը չի ստացվում ներել։ Եթե իրան գան քարակի կռիվ տան պայքարեն, մի 1000 անգամ ներողություն խնդրեն այս պայքարի մեջ մտնել, բան գուցե գազ։ Չէ, ընտրողների մասին չի խոսքը, կարան շփոթված, այդ մասին։ Խոսքը գնում է այն մարդկանց մասին, ովքեր որ ասում են, որ տեղ գյուղից են կոմ Ադրբեջանը, որ հա, բա ի՞նչ պետք է լինի, բա պետք է բարեկամություն լինի։ Ասենք երեկվա այն լույս, այն ճրակ, այն արեգ, այն չգիտեմ, ինչ ասեմ, տղայի նկարը տեսել եմ, ամբողջ գիշեր տանջվել եմ, հա, որ մի ամսից պիտի, որը եղնիկներում, Ալիևը շնորհավորեց, որը ծառայությամբ շնորհավորեց, ով եղնիկներում կռվել էր, հերիք չի, բերել էին հիմա Հայաստան, ինչ որտեղ էլ երևի մարդիկ մտածել են, ինչ լավ է, չէ, հիմա Հայաստանում, Արցախում չի, ու տեսեք, այդ լուսի պես տղան զոհվեց նույն շուն թուրքի փամփուշտից, արդեն այստեղ որ այլև այդ փամփուշտը սիրելներ։ Եվ դա ազել այսած 10,000 մեկ եղավ իր համարի, ասում է ինչի պետի վազ գա, 10,000 իսպանել ապաճին։ Բայց այդ փամփուշտի վրա մի հատ կարևոր բան ենք արձանագրում, պարոն Զաքարյան, այդ փամփուշտի վրա գրած է խաղաղություն, ես տենց էլ գրել եմ, որ նիկոլական խաղաղության շնորհավորանքներ են տերեք այդ տղայի վարձ։ Հիմա այլևս արդեն այս տարի ու կես, հա, այսինքն ինչքան մահ կա, ճանապարհ կա, հայրենիք կա, զոհ կա, կարևոր բան կա, վրա գրած է խաղաղություն։ Չէ, կարևորը հիմա մի 10,000 հոգի ասում են, հա, ի՞նչ է եղել, որտեղ իրանք տղային չեն, ինքը միակ տղան է տան, որտեղ իրանք տղային չեն զրկել կյանքից, իրանք գիտեք ինչ, կարդացին, դա անցավ գնաց, որ ինձ ասում են, ինչի ծնողների կողքը, ես իսկ ծնող եմ համարում, այո, իմ որդին չի զով է սահմանին, ինքը չի գնացել, ես ասել եմ իմ երազանքը, որ իմ որդին Արցախում ծառայի, դա կնշանակի, որ Արցախը մերն է, անհարևանություն է, եթե դու հարևանը տունը տալիս ես, դու ցավը չէ, հարևանը, գիտեք, մեր ամենամեծ ողբերգությունը նաև որն է, որ մենք չունենք այն դիտակցումը, որ ինչ ողբերգություն ավես այդ տեղի ունեցել, իհարկե, իհարկե, այս ազգային մեծ, ասենք, այդ մարդիկ չեն հասկանում իրականում այս 3 տարվա ընթացքում, ես չեմ ասում պատերազմից հետո, պատերազմի ժամանակ իրականում ինչ ա տեղի ունեցել մեր ազգին, մեր երկրին։ Անշուշտ ջան, չեն էլ եղել ընդե։ Ողբերգություն չգիտակցել է ամենամեծ ողբերգությունը։ Այդ խոսացողների 99%-ը իրանց գյուղից գնացել են ամենահեռուն մարզկենտրոն, մեկ էլ Անտալիա։ Չէ, ես ցեզ ասեմ, որ այն անբարոյականների շերտ կա այդ ՀՀՇ-ի, որ լավ էլ ման են եկել, այն որում սկսել է շատ լավ ապրել Ռոբերտ Քոչարյանի, Սերժ Սարգսյանի ժամանակ, իրանց պապիկի ժամանակ խայտառակ վատ էին ապրում, բան է, մոմերի ու չգիտեմ, սառնամանիքի մեջ էին էլի, էլ իրենք էլ են այդպիսի։ Եթե ձեզ թվում է իրանք այդ գիտակցում ունեն, չարաչար սխալվում են։ Լավ ապրելով գնահատեն։ Դե իրանք պատկերացման էլի։ Լավ ապրելով գնահատեն, տեսեք,
94 թվականից հետո, հա, մի սարսափելի վիճակ էր, հիշում եք։ Երկու։ Ինչի՞ 92-ին էլ 90-ականներ։ Դե պատերազմից ասեմ, արդեն պատերազմը ավարտած եմ ասում։ Ինչ սարսափելի վիճակ է։ Դե գիտեք, այդ թալանչի, այդ թալանչի որ ասում են, ես միանգամից հետ եմ գնում ՀՇ, որտեղ թալանը հետ էր, երբ որ գործարանը թալանում էին, ծախում էին Պարսկաստանին որպես բան, հա, մետալալո։ Այդ է թալանը, այդ իսկական թալանն է։ Հիմա տեսեք, բայց այդ ժամանակ այդ հպարտությունը, սուտ հպարտության մասին չէ խոսքս։ Այն որ դու գիտեիր, որ ազատար գրվել է մեր տարած, հա, նոր պարոն Ղազարյանը որ ասում էր, գնում էինք Շուշի, գնում էինք, հա, Քարվաճար, գնում էինք, հա, հիմա պատկերացրեք, այն օրը ինձ տղեկը հատուկ պոստից նկարել են, ուղարկել են իմ տունը դադիվանքում, որ պետք է հերվից զում անելով նկարես, որ քո տունը, քո սրբությունը, քո վանքը, իրանք այդ ամեն ինչը չես գում։ Ուրիշի այդ ցավը չապրես ու ասես, որ հələ գրողից ոչ ասենք, հայրենիք չեն, հայրենիքի զգացողություն չունեն, էլի։ Բա ուրիշի, ես ձեր թույլտվությամբ ուզում եի պարոն Ղազարյանի, հա, եթե մի ժամանակ էլ ընթերցել, ուղղակի մեր զրույցի ուրիշ ուղղությամբ, բայց ես հիանում եմ, ճիշտ ասած, այս կնոջով շատ հայրենասեր Շվեյցարիայում ապրում եւ մեծ ավելի բարեգործունալում եւ լուր, կամ չէ՞, այսի մարդիկ, որ լուր Թերեզայի մասին եմ խոսում, լուր, հա, Թերեզա, հա, հա, Մխիթարյանը, այնքան ճիշտ դիտարկում է արել։ Հայ մարդ ինչպես կարող էր Նիկոլի պես այլասերվացին ու պեղցին հավանել դիտարկում Փաշինյանի գրքի մասին։ Ես 3 տարի այս հարցին չեմ կարողանում պատասխան գտնել։ Ամբողջ կյանքում իմ պատկերացած հայ մարդը ոչ մի ձևով չեմ կարողանում գլուխս տեղավորել այս նոր իրողության մեջ։ 3 տարի առաջ կարդացել եմ Նիկոլի գիրքը։ Մարդ եթե շեղված չլինի հոգով, սրտով եւ ողջ էությամբ, այդպիսի այլասերվացություններ եւ փխծություններ երբեք չի գրի։ Ես չեմ կարդացի, անդադ ուզում եմ կարդալ, ես չեմ կարա կարդալ։ Ինձ ասում են մի կարդա, բայց ես դեռ Հարավ Պոստանջան անդադ ներբերումներ արում։ Բայց խնդիրը Նիկոլի չի, ասենք ամեն երկում է լինում է սերաշեղված, այլասերված, պիղծ արարածներ։ Խնդիրը նա է, որ Նիկոլի խուժան գիրքը Հայաստանում երկրորդ ամենավաճառվող գիրքն է, կարծեմ հենց 2019 թվականը, պատկերացնում եք։ Իմ իմացած հայ մարդը, երբ կարդում է այս բոլոր այլանդակությունները, սկզբից մինչև վերջ Նիկոլն իր գրքում պատմում է, համ էլ ասեմ, թե ինչի մասին է, սրան նրան բռնաբարելու ցանկությունների մասին, սկսած արձանից, կտավից, 120 կիլոգրամ կնոջից, կիլոգրամից կնոջից, հյուրանոցի աշխատակցից եւ այլն եւ այլն։ Խորը զզված պետք է ապրի ու միանգամից հասկանա, որ այս կարգի շեղված մարդը երկիրն էլ է շեղելու իր շեղված մի մտքերի նման։ Հայաստանում երկրորդ ամենավաճառող գիրքն է, այդ կարդացողները ինչ են մտածում։ Նիկոլ Նույրկին առավոտից իրիկոն այդ գիրքը բոլորին բաժանում է, սկսած դպրոցական երեխաներից վերջացած զինվորներով։ Այնպես որ Նիկոլի վկաները չեն կարող ասել, որ այս գիրքը նախկիններն են գրել։ Բոլոր անբարոյականները ուզում են, որ շուրջը բոլոր անբարոյական լինեն, որ իրենք իրենց նորմալից դուրս չզգան։ Եվ այ որ Ղազարյանն ասել, այս մարդուն դատապարտ չէ, այդ մարդիկ գտել են։ Այդ մարդիկ գտել են ճիշտ մարդկանց, այս Մհերի Գրիգորյանի նման մեկին է գտել, Ալենի նման մեկին է գտել, այն դեբիլի տեսքով ինչ որ աղջիկներ կան, չէ՞ թե որտեղից է ապեղել այդ աղջիկներին բերել, պատգամավոր խոսում, այս դա որտեղից, այս խոշորացով են գտել։ Հիմա հայ մարդը ինչպես կարող է Նիկոլի պես այլասերվացին ու պիղցին հավանել, այս ներողությունը փաթրուղակի մեջ վերում եմ անում։ Միայն այն դեպքում, երբ ինքն էլ իր նման է, կիսում է նույն արժեքային համակարգը, խոսքով, մտքով, ճիշտ է ասում, ո՞նց կարող ես պաշտպանել, եթե դու նույն արժե համակարգի կրողը չես։ Ես միտեղ կարդացի, որ Google-ում տոկոսային հարաբերությունով պորնո սայտերի, ուրեմն, փնտրելու բանով մենք առաջին տեղն ենք գրավում աշխարհում։ Ինչ եք զարմանում, Թերեզա ջան, ինչ եք զարմանում, այդ սերաշեղվածները իրոք որ երևի շատ են, որ ես օրինակ չեմ կարա ոչ միայն գնեմ, ես չեմ կարա կարդամ, թեկուզ ես նրա ձայնը չեմ կարող ասեմ, ինձ որ ասում են, ես ինչ բան ասել, ես չեմ լսում ինքնը ասել, ուրիշի, հա, ինչ որտեղ սղագրված, կարդում եմ, թե ինչ է ասել, թե ոնց է ասել, այս վերջի իր խոսացածներից եւ այլից, այդ բան, այդ Տեզերանավի Արբանյակից, որ խոսում էր, բան, Արբանյակ, գիտեք, չէ՞ ինչ են բան արել, գնացել են վերևից գշպետ են ման գալի, որ նշանակեն այդ համար, հա, Արբանյակը դա իրան մի անգամ ասել, չէ, իրան մի անգամ ասել են, ասել են, ասել է, բալա, որտուց գտնենք գշպետ, որ կհամաձայնի մեր այդ աշխատի, մեկը ասել է, չէ, կատակով ասել է լուսնի վրից, ինքը գնաց է հիմա Արբանյակը վարձել, որ գնա լուսնի վրայից գշպետ գտնի, ով կհամարձակվի
că am arsacvi. Gal, ev, ii ciacatin grele, bană, harazani, pentru că dașvi e ciacatin, vocor, ei mi-au gășepeteri ciacatin a dașvi. Și carte vor în gășepeteri, vor vocor, doar David n-a esol mi tehn stat. Nelanchel, heta gaiu mengenal, et mi tehn stat. Vor te vidi în ce în care e erehanerii arune, culta. Băcneri n-am înalu, sens tenet. Artak Davțean n-a erel ce, mi-a s-a erel, mi-a s-a. Ia, bolore, poate să hanem talu. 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 Poate să Ինչ ունեի, տվեցինը, մեկը տուն նա տվել, ինչ ունեի, ինչ ունեի, մի փայա բաժին տվել, չէ, ինքը գիտի, չափով, այսքան միլիոն տուն, այնքան միլիոն տուն, հիմա բոլորին տվելա, չաղ ու բախտավոր կա, իրանց հարցեր լուծեց, բայց ես հատուկ այն դեպիլների համար եմ ասում, էլի, որ ինքը գալիս է, այսա, տեսեք, տեսել եք, այս հարուստներին տեսել եք, բոլշևիկ են, չէ, բոմժ են իրանք, բոլորի նկատմամբ անուն է, չէ, չարություն ու ատելություն է, բայց չգիտեք ինչի, մեր հայրենասեր տղերքի են փակել, բոլոր, հա, de ha, mi ce mi-e sus, ai un vor check silun tu, ha, un vor check, am zis frumos, poate poate, dar ce, vor du check silun, mai spune că ieri sunt tari thalane le nezenar, este care kis vor pentru ieri sunt tari thalane case, te tot bal asen, vor pentru ieri sunt tari thalane, chi vor mete cama vor ce gândește, gera, gera simte cama vor ce gândește, legendar Igere cam au orice gândace. Zivoracan, igere, igere, ce masă? Imater, unem în alt sens. Idank, da, el hașvi ce n-arun. Bolor era pohuțunele, Angela, atenția era. Bolor era pohuțunele, astfel, du dar mai e, am bohcioră biset cu un belot haratoh, sacojan, gagojan, ce gândim, mecanism. Ah, perez! E sau or dugat sunt de gorra, dăm, dăm, pu. În harustis că vezi că tankezi, tu ești sahur, este votat, votat, că parlament, că ți-a fost belot havas, că nici că gândea Turcia are vulcanii gaga, bai du arte în harust că le se cea mâna, uite, în talanță că tankezi. Ai tânțe hape, bolore la pocțunere. Ești mereu urina că vereți, bai aș harum bolore la pocțunere, inci bolșevic ne rinci în azi muzicin. Asta mi-e bani, scuda, că ești vesne, că tankezi, e tot arme, bani, nu man, inci, e daștirul, aș hata să ne cane ochii spaneți, e bami, e ca tu în carul se dovie, bai, cani, azar, ochii, marti, taran, e canal, ne ha, taran spaneți. Inșora, cani milion, ha. Bun, e rapoțul, Franța ca ne rapoțul, e scăzat, sunt de la sen, harus, ne zvește, ne tan, zasic, în martic, e harus, coșfa, se puha, vei la campana, zic, aș hata o marte. Ho bolore ban chen incha arreftrakan kam yesiv khapelov chen harastatsi martikan vor irents arthakritikov ashghatmen harastat ashghatov marte chi kar aghkatel ni astev 3 is javakhyan asmo du inch gider archujan du inch gider chisht e ir asum sa inch anelu vorovetev te inko parza marta sato va kyankum oku tvashka ha klavuza grelov ait aya thalan ait thalana da ya du et kan vor ambosh kyankum klavuza es grel et batsi klavuza its urish inch chen asen inch chen et gyadaneri mi hat khumba teget end vorum gitek che vor irants banerum grel ein parom nikoyan ekela parom nikoyan khotmen duk el lesek vor grel ein e vor bana avortel e chigidem yesi mish teghi inch e yesi vor Համարսարանը, որ համարսարանը ես հատուկ խնդրեցի, որ ուսումնասիրեն, պարոն Նիկոյան, լսում եք, խնդրեցի, որ ուսումնասիրեն, տեսնեք, ես ով են, ես ինչ կրթություն են ստացել, ուրեմն ինչ է պարզվում, իրանց 99%-ը, ասենք Լյուքսեմբուրգի Ջ կլասի 8000-րդ համարսարանում գնացել է մի ամիս սեմինար, իսկապես է հատուկ խնդրել եմ ուսումնասիրեն, ես ինչ չգիտեմ ինչ է, գնացել է 1000-րդ համարսարանի, չգիտեմ Ամերիկայի համարսարանի, ես ինչում, 3 ամիս Bana, încă, da sunt tața, anțel. Ei, s-a cardat, na, ira ca nu ce caet pisi ban vor, bana, de drama mare, chite, ca să em vor, ieh porus vrea ban, te-ți harța, când ira în samar, ahcic nerin, alții ei, ira în samar banci, bana ca nu ce, ceva, kirten, vom se serehe că kir, aș hari top, am ars, aracin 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 am ars
Վերջում որ արդեն եկավ, ահագինը թանկանոց կուրսեր էր, այդ կուրսերը անցավ, վերապատրաստումը եւ այլն վերջացրեց, վերջում որ պետքա այդ փաստաթուղթը տան, որ ինքը այդ կուրսերը անցելա, իրան առաջարկումա, որ 250,000 ավել ես տալի, Քեմբրիջից դիպլոմ էլ կտանք այդ բանի համար։ Այսինքն նույն ինքը ստացավ, ես իհարկե ասացի, այսինքն դες բան չի կարելի, ոնց կլինի, դու Քեմբրիջ չես գնացել, բան չես արել, 250,000 Քեմբրիջից կոմպյուտերով տպում են, ինչ որ վերևը գրում են Քեմբրիջ քեզ տալիս են, այդտենց են անում։ Ես ասի դու քո ավարտած ինչ որ ավարտել ես դավերսու, այդ 250,000 զուգանի թուղթը վեր են գրել, քեզ պետք չի։ Հա, ես մնացածը բոլորը պես, ինչևէ ավարտում ենք արդեն։ Ես խնդրում եմ տղաների հետ կապած էլ Արմեն Գրիգորյանի գրիգեր։ Դե տղեկին ես բոլորին ճանաչում եմ այստեղ, հիմնականում մեծ մասին ճանաչում եմ, ես գիտեմ որ իրենց տոկունության եւ բանի կոչ անել պետք չի, բոլորն էլ տոկուն, բոլորն էլ անվախ, եթե հիմա էլ եթե լսում են, ծիծաղում են, ասում են, հա Արշա ջան, հեսա սպասում ենք, հեսա դուք էլ։ Ստե Սաթուրից ասում եմ, չէ, դուք գնում ես դեպի։ Չէ, բայց չէ, որ այդ տոկուն տղաները պիտի այս ազգակոչը։ Չէ, իրանք չէ, սա ավարտին է մոտենում եւ բոլորն են պարտադրում են գալու։ Բայց ամենահետաքրքիր ասեմ տղեկի հետ կապված։ Թող հիմա լսեն։ Բոլոր են դատավորները ու դատախազները ու քննիչները եւ նույնիսկ այն մասկի շոու, որ գնում են ասել Արմենին, սենց օլորում են այն ադրբեջանի բանի, որ այն մեր խեղճ տղուն տանում էին, Ալիև ինչու՞ս տալու համար, բոլորը եթե օրենքով է չպաճեք, մեկը պատժվելու եք։ Սա ավարտը Աստված կա, բացի Աստվածը կան նաև պատժողները, պատժվելու եք ձեր գործած հանցանքների համար։ Դե ես արդեն փորձում ենք, որ ձերքով կլի, ձերքով լի, որտեղ իրանք նաև սատանա են, իրանք ասում են թե Աստված չկա։ Մեկ-մեկ նախկինների, որ քննադատում են, ամենահիմնական քննադատությունս գիտես որն է, որ նախկինները, որ գալիս են իրենց նախկին հանցագործներին, չպատժեցին։ Եվ դրա համար այդ փորձ ունենալով, դառը փորձը, որ կարողա գան ու չպատժեն։ Ինչ զգուշացնում է, որ պետք է պատժեն։ Հա, ինչ լարերով գնում ես դեպի իրանցա դուրս գալի, կամ տղան է իրա, կամ փեսա։ Մի անպայման։ Սենց իրանք շղթաներով ազգակործան պատուհասին, այդ գիտեք, չէ՞ ով ասի։ Պատժվելու է։ Գիտեք ով ասի ազգակործան պատուհասին։ Չէ։ Էսա դատի է տալու իրան, Լևոն Տեր-Պետրոսյանն է ասել Նիկոլին, ինքը ազգակործան պատուհասը դատի չի տալիս, բայց Արմեն ինչ որ բան ասել, դատի է տալի։ Ալիևն էլ իրան ասում ալկոգոլիկ ծաղրացու, էլի դատի չի տալիս Ալիևին։ Ալիևին դատի տա։ Բանա կոչվում, ինչ որ ձև կա, որ պլետով կինոներում տեսել եմ, պլետով ծեծում են բանը մաքր, սև շորերին հագնում, ես ինչ եմ անում, չէ՞ բանը ոնց են կոչվում, հատուկ այդ այլասերվազներից են էլիս, պլետով ծեծում են, այդ են սկծեցի Իրանի իրիկունը, գնացի, շնորհակալություն, խնդրեմ, շնորհակալություն։